Նոր ուժ կուսակցության վարչապետի թեկնածու Հայկ Մարությանը Երևանի Մալաթիայի վարչական շրջանում քարոզարշավի ժամանակ լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ իր կուսակցությունը անցողիկ շեմը հաղթահարելու է եւ հայտնվելու է խորհրդարանում։ Այդպիսով ընդդիմափոխություն կլինի եւ կբարձրանա քաղաքական խոսքի մակարդակը։ Մարությանը նշել է, որ եթե ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների գոնե 60-ից 70%-ը մասնակցի քվեարկությանը, իշխանափոխություն կլինի։ Ստիպելու են կառավարությանը, որպեսզի աշխատանքներ տանի, մեր ստանդարտները բարձրացնելու, ոչ թե ուղղակի հայտարարենք, որ մենք հեսա մտել ենք արդեն Եվրոպա ամիջլավ, այլ աշխատանքներ կատարենք օնլայն խաղերի, խաղատների շահումով խաղերի արգելում, դա ենք տանելու առաջ։ Այսինքն այս իշխանությունների օրոք պաշտոնական տվյալներով 35 անգամ աճել է այդ կախվածություն եւ այլն։ Դուք դա պետական քաղաքականության արդյունքն եք համարում։ Ես վստահաբար, եթե արգելք չկա, եթե խոչընդոտ չկա, բնականաբար հենց այդպես էլ նայում եմ։ Իսկ սա հստակ պետության մեղավորություն է, որ այս մասշտաբների է սա հասել։ Բազմազավակ ընտանիքներին տրվող արտոնությունների կտրուկ ավելացում, սա կարևորագույն կետ է, որովհետև մենք այսօր լրջագույն նաև խնդիր ունենք մեր բնակչության քանակի հետ եւ այստեղ պետությունը չպետք է կողքից նայ։ Այսօր ինչ-որ ծրագրեր կան, բայց շատ վատ են աշխատում կամ գրեթե չեն աշխատում։ Ավելի կտրուկ քայլեր է պետք անել, որպեսզի մարդիկ չվախենան երեխաներ ունենան, իսկ վախենում են ֆինանսականի համար, բնակ ֆոնդի համար եւ այլն, էլի։ Եվ այսպես, անվճար բարձրագույն կրթություն, հարկային բեռի թեթևացում,